Գիտիկին Տոնոյան համեցեք, նախապատրաստի պարոն Վահե Էնֆրիաջյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես եւս խոսելու եմ բարեգործության մասին օրենքի նախագծի չարաբաստիկ տարբերակի մասին, որովհետև իսկապես բոլորիս համար առավել քան տարօրինակ էր այս օրենքի նախագծի փոքրինչ ուսումնասիրությունը, որովհետև ընդհանրապես համաշխարհային պրակտիկայում որևէ նման բան գոյություն չունի։ Իհարկե, մենք այս օրենքի նախագծի բովանդակային մասին կարող ենք անդրադառնալ հունիսի 19-ին կայացող արտահերթի շրջանակներում, սակայն հուսով եմ, որ մեր այսօրվա ելույթները այսպես սթափության կոչ կլինեն գործող կառավարության համար և կվերանայվի ընդհանրապես օրենքի նախագիծը օրակարգ բերելու համար։ Մենք իհարկե շատ լավ հասկանում ենք, որ վարչապետի պաշտոնից հրաժեշտ տալուց ընդամենը մեկ օր առաջ, ապրիլի 16-ին Կարեն Կարապետյանի կողմից այս օրենքի ստորագրման հանգամանքը շարունակությունն էր տևական ժամանակ մուլտիգրուպ կոնցերնի ձեռնարկություններում իրականացվող հարկային տերրորի, չհիմնավորված ստուգումների, մարդու իրավունքների ոտնահարմամբ ուղեկցվող գործողությունների, և առավել քան հստակ է, որ իբր թե բարեգործության ոլորտը կանոնակարգելուն միտված օրենքի այս նախագիծը ըստ նպատակահարմարության մինչ օրս իրականացվող խոշորամասշտաբ բարեգործական գործունեությունը խոչընդոտելու նպատակ է հետապնդում։ Կարեն Կարապետյանը թերևս այսպես հրաժեշտից առաջ մտածել է, որ վատություն է անում Գագիկ Ծառուկյանին։ Եթե սա է մեր քաղաքականությունը պետական, երբ 33% աղքատ բնակչություն ունեցող երկրում պետությունը սահմանափակումներ ու արգելքներ է դնում բարեգործություն անող մարդու կամ կազմակերպության վրա, առաջնորդվելով ինչ-որ մարդկանց անձնական վրաժխտությամբ, ապա խոսքերը կարծում եմ ավելորդ են։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը շուրջ 2 տասնամյակ հազարավոր ծրագրեր է իրականացրել, ինչպես Հանրապետության տարբեր մարզերում, այնպես էլ աշխարհասփյուր հայության շրջանակներում՝ գյուղատնտեսություն, առողջապահություն, սոցիալական ոլորտ, մշակույթ, համահայկական միջոցառումներ։ Միայն ամեն տարի, յուրաքանչյուր տարի տասնյակ միլիոնավոր դոլարներ ծախսվում են սպորտի ոլորտում իրականացվող դպրոցաշինական ծրագրերի և մարզիկներին խրախուսման գործում, մի գործառույթ, որը որ փաստացի պետության գործառույթը Գագիկ Ծառուկյանը վերցրել է իր վրա։ Մշտապես պան Ծառուկյանը մասնաբաժին է հանել իր ունեցվածքից դրա կարիքը ունեցողների համար, և եթե այս օրենքի նախագիծը սկսվի իրականացվել և իրականություն դառնա, կարծում եմ, որ մենք ինքներս կհորդորենք պարոն Ծառուկյանին վերանայել բարեգործության հանդեպ ունեցած իր դիրքորոշումը։ Կարծում եմ, դրանից տուժող բազմաթիվ մարդիկ բարեր կգտնեն այս շիլաշփոթը ստեղծողների և իրենց անձնական ամբիցիաները ժողովրդի հաշվին բավարարողների իրենց արժանի գնահատականը տալու համար։ Կարծում եմ, մեր ժողովրդական բանահյուսությունը շատ պերճախոս է այս առումով։ Շնորհակալություն։